չենք դա կարող մտածում են կարող ամեն բան լուծվի բայց եթե դիպլոմսվի ուրումս է մի կոմանդին է կարող փայտի քանի որ պայթոնի օրը դու գիտեք թե ինչքան մեքենաների վրա է քարեր անգել է մարդիկ եթե դիպլոմսվի դիպլոմսվա սա 10 տոննա վաճառով է 10 մեքենաներով էլի սաղի կյանքի պատկանք է եթե դիպլոմսվի եթե չորս կամ երկու կոմանդ բացել են Մարչի գալի, տաղավարները չեն աշխատում, ասենք, մարչի մտքում, գործ չկա, եւ այդ մեր առաքիչները ժամանակին չեն կարողանում, մեր առաքիչները ժամանակին չեն կարողանում մեզի ապրանքը հասցնել։ Գալիս են, այդ շրջանցումը չեն կարում, դողում հետ են գնում։ Մենք բուժում ենք, մեր բիզնեսը բուժում է։ Ես չեմ կարողանում գնամ իմ ապրանքը բերելու։ Գնալ բերելու համար եկա պետք է շրջանցեմ ես։ Դարպասները որ փակ ա Սուրմարու, Սուրմարու պետք ա բացվի։ Պետակի դիմացի դարպասները պետք ա բացվեն, որ մենք կարողանանք մեր բիզնեսը նորմալ առաջ տանել։ Դեմը նոր տարի է, հազար մի գործեր կա, քուր ջան, ի՞նչ ասեմ, ցավ է տալ։ Հիմա ես ինչպես հասկացա, դուք այսօր պահանջում եք վարչապետի հետ հանդիպում, ճիշտ է։ Դե մեր ընկերը բարձացել է վերև, տեսնենք էլի։ Հրավիրել են մոտ կան չէ։ Սկսեցին, ուրիշ գրեցին, գրավոր, հիմա գրավոր գրել ենք, այսօր կնայեն, մեզ պատասխան կասեն այսօր։ Ինչ եք գրել։ Երբ խոսքով ասեք, ինչ եք կարող։ Այսինքն ոչ են։ Պահանջում ենք, մենք ինչ որ պահանջել ենք, Հուրո ջան, հանդիպում էլ ենք ուզում, պահանջում ենք, բայց ինչ որ պահանջել ենք մենք, այդ ճարապարը բացվի։ Առանձին հանդիպում որևէ մեկ հետ չէ։ Առանձին կարող է հանդիպում էլ լինի, բայց այս պահին մեր պահանջը որ այդ ճանապարհը բացվի, երբ ջան, ուրիշ բան չենք ասում, ճանապարհը բաց, վերջած։ Ազդիկ այսօր են այս պատասխանը։ Երևի այսօրին սվում է արդեն արձագանք են, ուրիշ ինձ տես, արդեն արձագանք։ Բայց ես ժամկետ չասացի, որովհետև առասարակ 30 նոր հատված կունենա։ Չենք դադարեցնում, սպասում ենք, հիմա գնում ենք պետակ, նորից գնալ գործադուլի մեջ ենք, ես երրորդ օրնա գործադուլի մեջ ենք, ինչ եմ հասկանում, ինչ եմ կարող։